Հարգելի պարոն փոխվարչապետ, հարգելի գործընկերներ, ներկայացնում եմ ընտանիքում բռնության ենթարկվածների ապաստարաններին և դրանց անձնակազմին ներկայացվող պահանջները, ընտանիքում բռնության ենթարկվածների համար նախատեսված ապաստարանների ֆինանսավորման պայմանագրի օրինակելի ձևը սահմանելու, Հայաստանի Հանրապետության կառավարության 2015 թվականի սեպտեմբերի 10-ի համար 1078N որոշման մեջ փոփոխություններ և լրացումներ և Հայաստանի Հանրապետության կառավարության 2015 թվականի սեպտեմբերի 10-ի համար 1069N որոշման մեջ փոփոխություններ կատարելու մասին Հայաստանի Հանրապետության կառավարության որոշման նախագիծը։ Հաշվի առնելով, որ 2018 թվականի հունվարի 31-ին ուժի մեջ է մտել ընտանիքում բռնության կանխարգելման, ընտանիքում բռնության ենթարկված անձանց պաշտպանության և ընտանիքում համերաշխության վերականգնման մասին Հայաստանի Հանրապետության օրենքը, անհրաժեշտություն է առաջացել գործող օրենսդրությունը համապատասխանեցնելու օրենքում օգտագործվող հասկացություններին, ինչպես նաև սահմանել բռնության ենթարկվածների ապաստարաններին և դրանց անձնակազմին ներկայացվող պահանջները և կանոնակարգել ապաստարանի ծառայություններ տրամադրող կազմակերպություններին պետության կողմից տրամադրվող աջակցության հետ կապված հարաբերությունները։ Հիշեցնեմ, որ ապաստարանով ապահովելու նպատակն ընտանիքում բռնության ենթարկված անձանց անհատույց ժամանակավոր կացարանով, անվտանգ միջավայրով ապահովելն է, ինչպես նաև օրենսդրությամբ սահմանված սոցիալական այլ ծառայությունների տրամադրումը։ Ապաստարան տրամադրվում է ընտանիքում բռնության ենթարկված անհրաժեշտության դեպքում նաև իրենց խնամքի տակ գտնվող անձանց, Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին, Հայաստանի Հանրապետությունում բնակվող և բնակության իրավունք ունեցող օտարերկրյա քաղաքացիներին, քաղաքացիություն չունեցող, փախստականի կարգավիճակ ունեցող անձանց օրենքով սահմանված հիմքերի առկայության դեպքում։ Ապաստարանը պետք է ապահովված լինի Հայաստանի Հանրապետության օրենսդրությամբ սահմանված պահանջները բավարարող կոմունալ, սանիտարահիգենիկ, հակահրդեհային անվտանգության անհրաժեշտ պայմաններով, երեխաների ապրելու, խնամքի և դաստիարակման համար անհրաժեշտ պայմաններով։ Ապաստարանը պետք է ունենա նաև ընտանիքում բռնության ենթարկվածների խնամքի տակ գտնվող երեխաների դասապատրաստման համար անհրաժեշտ կահույք, պարագաներ, հագեցված անվտանգ մեկ սենյակ, ներքին կահարկապահական կանոններ, որը հաստատվում է ապաստարանի ծառայություն մատուցող կազմակերպության ղեկավարը, բոլոր անհրաժեշտ պայմանները ընտանիքում բռնության ենթարկվածների շուրջօրյա անվտանգ խնամքի համար, ինչպես նաև հաշմանդամություն ունեցող անձանց կարիքների համար հարմարեցված ու մատչելի միջավայր։ Նախագծով սահմանվում է նաև ընտանիքում բռնության ենթարկվածների ապաստարանների անձնակազմին ներկայացվող պահանջները, նվազագույն հաստիքները ըստ համապատասխան որակավորումների, ինչպես նաև սահմանվում է ընտանիքում բռնության ենթարկվածների համար նախատեսված ապաստարանների ֆինանսավորման պայմանագրի օրինակելի ձևը։ Խնդրում եմ հավանություն տալ որոշման նախագծին։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն Տիկին Բաթոյան։ Հիմա փաստացի մենք ունենք արդեն նմանատիպ ապաստարաններ, որոնք այս պահանջներին բավարարում են։ Պարոն Ավինյան, այս պահին Հայաստանում գործում է երկու ապաստարան բացառապես հասարակական կազմակերպությունների կողմից, ցավոք դեռ Հայաստանի Հանրապետության կառավարությունը որևէ ֆինանսական աջակցություն չի տրամադրում, սակայն այս տարի մենք նախատեսում ենք դա իրականացնել, և կառավարության այս որոշումը կտարածվի այսուհետ ստեղծվող յուրաքանչյուր ապաստարանի համար, այսինքն անկախ դրանից այդ ապաստարանները կստեղծվեն պետության կողմից, պետության աջակցությամբ, թե հասարակական կազմակերպությունների կամ միջազգային կազմակերպությունների աջակցությամբ, սրանք այն նվազագույն պայմաններ են, որոնք պետք է ապահովի ապաստարանը։ Շնորհակալություն։ Հարցեր։ Հարցեր չկան, հարցը դրվում է քվեարկության, ովքեր են դեմ նախագծի ընդունմանը, դեմ չկա, որոշումն ընդունված է։